հարցունքների մասին է։ Այս պահին շատ էմոցիոնալ եմ, չեմ ուզենա գնահատեմ այս պահին, ես պետք է այսօրվա կատարվածի հետ, այսպես ասած, քնեմ, արթնանամ եւ որոշումս կայացնեմ։ Հնարավոր է բողոքարկումներ։ Ես դա եմ նկատի ունեի, պետք է այս ամենինչ հետ, ապրումների հետ, առանց էմոցիոնալ դաշտում որոշում կայացնեմ, այդ որոշումը կկայացնեմ։ Ինչու ձեզ հաջողվեց ընտրել պարոն Գրիգորյան։ Դե երևի դուք ինձանից լավ գիտեք, նախ սա աննախադեպ էր Հայաստանի պատմության մեջ, այսօր այդ օրը նշվեց, որ տեղի ունեցավ երկու թեկնածուի միջև մրցապայքար, բայց ինչպես գիտեք, անհավասար էր այդ մրցապայքարը։ Ինչու էր Դե օրինակ այս շենքից օգտվում էր իմ մրցակից, այս ռեսուրսից 80 քանի հոգի աշխատող օգտվում էր իմ մրցակիցը։ Չէի ասի քաղաքական ամենավերնախավ, բայց կար նաև այդ իշխանության աջակցությունը կար։ Կար նաև այդ աջակցությունը։ Ինչ մակարդակով էր իշխանության աջակցությունը։ Դե դուք տեսաք ինչ մակարդակով էր դարձել։ Դե դալիճում ովքեր կային այդ մակարդակով, ոչ ավել։ Ես շեշտում եմ, ոչ ավել, դալիճում ով կային այդ մակարդակով։ Մեն Պապիկյան օրինակ աջակցում էր։ Ես ասացի դալիճում ով կար, անուններ չտամ, դալիճում ով կար աջակցում էր, դուք տեսաք ովքեր էին։ Պարոն Գյուրյան, եւ երկու կողմն էլ, եւ ցեր եւ պարոն Մելիքբեկյանի հայր, անդադ հեռախոսներով կապի մեջ էինք, ինչ եւ հենց քվեարկությունների ժամանակ այդ թիմերին, որ պետք է հանել հիմնական կազմից համաժողովի ժամանակ, ո՞ն էիք գրում այդ ժամանակ այդ ընթացքում։ Որևիցե մեկին ես չեմ գրել, կարող եք կամերաները հետ տանք։ Պարզապես Ալեն Սիմոնյանը ասաց, որ ես եւ դուք վիճեցինք եւ համացանցում դրել էին այդ էի կարդում։ 100% ոչ մեկին կարող եմ հեռախոսս ձեզ տամ եւ դուք ստուգեք ես բոլորը։ Պարոն Գրիգորյան, կարող է ֆուտբոլի արդյունքները ազդել ձեր հետագա ֆուտբոլային գործունեությանը կապած լորիակում։ Այլ լավ հարց տվեցիք, ամենալավ հարցերից մեկն է, շնորհակալություն։ Ասեմ ձեզ, որ իմ մրցակցի համար կարող էր ճակատագրական լինել կապված ֆուտբոլի հետ, բայց ես հենց վաղն եմ զբաղվելու եմ Հայաստանի Հանրապետության, ինչու՞ չէ նաև Լոռու մարզի ֆուտբոլի զարգացմամբ։ Իսկ ինչի՞ խանգարելու ձեզ ձեր չընտրվելը։ Իհարկե չի կարող նախանգարել։ Պարոն Գրիգորյան, պրոֆեսիոնալ լիգայի ստեղծմանը համաձայն է, կարծոք կգնաք ընդառաջ և կստեղծեք պրոֆեսիոնալ լիգա ակումբներով կառավարելու մեր Հայաստանի բարձրագույն խումբը։ Ես դա բազմիցս անդրադարձել եմ այդ թեմային, եթե լինի կոնցեպտ, եթե լինի դրանից օգտվելու պարագաներ, այսինքն կարողանան ակումբները դրանցից ինչու՞ չէ նաև եկամուտները ավելացնեն, իհարկե միանշանակ կգնամ եւ կաջակցեմ։ Դուք ձեր Արմեն Մելիքբեկյանի համագործակցությունը տեսնում եք։ Եվ դուք շնորհավորեցիք իրեն ընտրվելու հետ կապված։ Ճիշտ ասած, նորից ինձ մտցնում եք էմոցիոնալ դաշտ։ Այո, շնորհավորեցի։ Որտեղ մենք պայմանավորվում ենք։ Համագործակցությունը ասացի վաղը կպատասխանեմ։ Պարոն Գրիգորյան, ես ֆուտբոլում լինելու եմ, մենակ կարող եմ դա փաստել։ Ֆեդերացիայի անդամների գործնություն կասեցվել է, պարոն Գրիգորյանի անդամները։ Այդ դա ի վնաս ձեզ էր, թե ոչ։ Նորից կներեմների, հա, ֆեդերացիայի։ Այո, այնտեղ ասեցվեց, այդ դեպքում ինչ որ պատասխան։ Այսօր էլ ես իմ կարծիքը ասացի, այնտեղ կար խայտարակ երկու կասեցում, դա առնարն էր եւ ֆուտբոլի զարգացման հիմնադրամը։ Դրանք ձեր ձայներն էին, հա, այդպես կարող ենք ասել։ Հա, ես ասեմ ձեզ, 9-ից 7-ը իմ ձայներն էին, երևի բոլորդ գիտեք, բայց եւ նույն ժամանակ այլ էր քննարկել, այնտեղ մյուս ձայները կասեցվեին, թե ոչ, բայց այդ երկուսը համարում եմ, որ ապօրինի է կասեցվել, որովհետեւ օրինակ բերեմ զարգացման հիմնադրամը, ինքը այսօր է ֆուտբոլային գործունեությունը ծավալում, ամեն ամիս կարող եմ բաց թվերով ասել, 1 միլիոն դրամ տրամադրում է մանկական ֆուտբոլին, դուք տեսաք երևի ինչքան ֆուտբոլիստների օպերացիաներն է արել, որոնք հենց փոխանցվել է այդտեղից, այդ հիմնադրամից, եւ եթե վերջին հաշվով, չեմ ուզել այսպես սկսեմ ցեխեր շփրտել, բայց եթե վերջին հաշվով հեռուստացույցով հաղորդում վարելը համարվում է ֆուտբոլային գործունեություն, մանկապատանեկան ֆուտբոլին հովանավորելը, 2000 խաղակոշիկ մեր մարզերում բաժանելը, մեր ազգային հավաքականի ֆուտբոլիստերին օպերացիա անելը, ինքներդ պատասխանեք, դա համարվում է ֆուտբոլային գործունեություն, թե ոչ։ Պարոն Գրիգորյան, առավոտյան դուք նշել եք, որ ռեպրեսիաներ են տեղի ունենում, մի փոքր կմանրամասնեք, ինչ է եղել։ Խնդրում եմ, դաշ մի տարեք, ես
հստակ ինֆորմացիայի վրա, հստակ ամեն ինչը ինչ հայտարել էի հստակ է։ Բայց այն ամենայնին անգամ բարկացած, բայց առանց բարձրախոսիկ ոսում են դերալոգներ չհասկացանք, ի՞նչն է պատճառը։ Ասեք, ընդհանուր ընթացքը ինչպիսին է դուք զգացիք, որ չգիտեմ, ոչ լոգում են որ ձեր օգնությունը ճիշտ է։ Գիտեք, այս ամենը, ասեմ ձեզ, այս ամեն այս հարցի հետ կապված այնքան բաներ եփեց, թափեց եւ այդ փոքր հարցեր ճիշտ ասած ասեմ ձեզ ինչից բարկացա։ Այդ բարկացա նրանից, որ որոշվեց, որ քարտուղարի տեղակալը պիտի բարի ժողովը։ Անդիտույն դուքին ներկայացնի ազդեցություն ունեցավ դա ընթացքի վրա։ Դե կարող եմ ասել ինչի։ Ունեցավ Հայրապետյանի հետ ձեր հարաբերությունների մասին կխոսեք, ասում են ձեր այս ծերդեմ այս քննարկում եմ էլի դուք հաստորեն դա չկարողացած ես այսօր ինչ ասեմ ձեզ, դա կեղծ օրակարգ էր, դա շինծու օրակարգ էր, որ ես չկարողացա այս քարոզարշավի ժամանակ խոսել, առաջին 5 օրը խոսում էի, որ ես Վանեցյանի հետ ինչ կապ ունեի, վերջի 10 օրը խոսում էի ես ինչ կապ ունեի, ես ֆուտբոլային այսօր ընտրվել է Մելիքբեկյանը, եւ Մելիքբեկյանը չի կարող իմ հետ գործ ունենալ, կարող է 10 տարի հետո ասեք ես Մելիքբեկյանի ընկերն, ես ֆուտբոլային այնպիսի գործիչ եմ, այդ նոր տեսակ նախագահի երրորդ նախագաներ դուրս գալու ինչ ջեր հարաբերությունը, ես ֆուտբոլային այնպիսի գործիչ եմ, թե ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ, թե ես, պարզապես չեմ կարող իրար հետ հարաբերություններ ունենալ։ Լավ, լիմիտը վատ հարաբերությունները աշխատանքային, դե ասացի որ հիմա չեմ ուզում պատասխանել, ուզում եմ բաղը պատասխանել։ Պարոն Գրիգորյան, քննարկեք քննքին անդրադառնալ Ռուբեն Հայրապետյանի թեմայի, ըստ ձեզ, բայց ուրիշ կերպ եմ ասում, ըստ ձեզ նրա հայտարարությունները, որ ձեզ են աջակցում, արդյոք չվնասեցին, ինչ կասեք։ Միանշանակ վնասեցին, անխոս վնասեցին, անգամ ինձ երկու հկներ ասացին, որ ես այդ հարցազրույցներից, այդ խոսքերից հետո այլևս ձեր չեմ սատարում, ոչ թե գախնի, այլ տղամարդ եղան մարդիկ եւ ինձ անմիջական ասացին, որ չեն սատարելու ինձ։ Բայց այն ամենայնիվ ռեպրեսիաների մասին գրել եք արդեն, մի փոքր բաց հայտեք էլի։ Գիտեք ինչ, այդ հարցից օգտվելով ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, որ կատարվում էր որոշակի ճնշումներ, որոնք չեմ ուզենա ես այսօր խոսամ, որովհետեւ կապված է վաղվա իմ անելիքից, նաև այդ հարցը ածանցվում է իմ վաղվա անելիքի մեջ, եւ կուզենամ ասեմ, որ շնորհակալություն եմ հայտնում իմ թիմին, շնորհակալություն եմ հայտնում այն ՀԿ-ներին, որ անգամ ոչ ոք չփորձեց իրենց հետ խոսել, վախացնել կամ չգիտեմ եւ այլ եւ այլ եւ այլ։ Պարոն Գրիգորյան, հաշվառնելով ձեր գործոնը Լոռիալ ակումբում, ի՞նչ է կարծում, ֆեդերացիան կաշկադուված չի լինի ձեր ակումբին, օրինակ ավելի առաջ տանել կամ քանյուսներին, ձեր ակումբի նկատմամբ ի՞նչ վերաբերմունք եք ակնկալում այս ֆեդերացիայից։ Օրինակ ֆեդերացիան երբևիցե Լոռին չի կարող առաջ տանել, ֆեդերացիան կարող է Լոռի հետ համագործակցել, նույնն է Լոռին կարող է ֆեդերացիայի հետ համագործակցել եւ իր այս ծրագրեր իրականացնել, որը իշա է Լոռու մարզի ֆուտբոլի զարգացման եւ ակումբային ֆուտբոլի զարգացման։ Առաջտանել չի